Ողջույն բոլորին։ Ձեզ հետ կրկին ես եմ Արթուր Հարությունյանը իմ գնումների հետ։ Այսօր կներկայացնեմ մի քանի նորույթներ եւ ուզում եմ սկսել ահա մեր այս գեղեցիկ սպիտակ պայուսակից, տեսնում եք փաթեթավորումը ինչպես միշտ շատ գեղեցիկ է։ Ունի հստակ ձև եւ կայուն հատակ։ Ահա, տեսնում եք։ Հատակը կայուն է, ահա այս կողքերի հատվածում ահա այսպես ձևվածք ունի, շատ կոգիկ է, գույնը սպիտակ, ըստ ինձ սպիտակ գույնը բարձրացնում է տրամադրություն, և մեր այս գեղեցկուհին կարող է լրացնել ցանկացած կերպար, լինի այն պաշտոնական, խիստ, կոստյում, թե լինի ռոմանտիկ կերպար։ Այս հատվածում ունի բռնակներ, որոնց երկարությունը 11 սանտիմ է, այստեղ ունի ճարմանդ, եկեք տեսնենք ներսում ինչ ունի։ Այստեղ նաև ունի ուսափոկերի տեղ, հա, եթե նկատեցիք, ահա։ Ահա մեր ուսափոկը, երկարությունը 120 սանտիմ է, ինչպես պայուսակի եզրերն են, ահա, գծված, այնպես էլ ուսափոկին է, կարելի կրել և բռնակներով և ուսափոկով, բավականին տարողունակ է, ասեմ, այստեղ ունենք երկու գրպաններ, որոնց վրա կա ճարմանդ, ահա, և այստեղ նաև կա երկու գրպանչիկներ, որպես աքսեսուարներ, ահա, շատ գեղեցիկ նորաոճ պայուսակ, գույնը սպիտակ, կոդն է 600583, կատալոգային արժեքը 16190 դրամ։ Հիշեցնեմ, որ գրանցվելու դեպքում ձեռք եք բերում 20-26% զեղչի հնարավորություն։ Հիմա եկեք տեսնենք մեր հաջորդ պայուսակը, ահա ինչպես միշտ, փաթեթավորումը գեղեցիկ, գույնը կարմիր, մեր այս պայուսակն էլ ևս ունի հստակ ձև և կայուն հատակ, ահա տեսնում եք, կողքերի հատվածն էլ միանման կարելի ասել, ահա այսպես ձևվածք ունի դեպի ներս, այսինքն շատ կոգիկ է նայվում, այստեղ ունենք կողքերի հատվածում ուսափոկի հնարավորություն, այսինքն ամրացնել ուսափոկերը, ունենք մետաղյա բռնակներ, ըստ ինձ շքեղ կարմիր գույն ունի, եկեք տեսնենք ներսի հատվածում ինչ ունի մեր պայուսակը, այստեղ ճարմանդն է, ահա մեր ուսափոկը, ուսափոկերի երկարությունը 120 սանտիմ է, ահա այսպես ամրացվում է այստեղ, իսկ բռնակների երկարությունը 14 սանտիմ է, ահա մեր կարմիր պայուսակը, ներսի հատված, ահա, ընդհանուր է, տարողունակ է, ես ունենք երկու գրպան աքսեսուարներ, և ահա, այստեղ ունենք ճարմանդով ուտվող ևս մեկ գրպանչիկ, ահա, սա էլ մեր երկրորդ պայուսակը, մեր պայուսակի կոդն է 600582, կատալոգային արժեքը 16190 դրամ։ Հիշեցնեմ, որ գրանցվելու դեպքում ձեռք եք բերում 20-26% զեղչի հնարավորություն։ Եվ վերջում ուզում եմ ներկայացնել այս երկու աքսեսուարները, ականջողեր և ապարանջանների հավաքածու։ Ապարանջանների հավաքածուի կոդն է 600599, կատալոգային արժեքը 4490 դրամ, իսկ ականջողերը կոդն է 600598, կատալոգային արժեքը 3090 դրամ։
մեկ եք տեսնենք, ըստ ինձ մեր ականջողերը և ավակադրուները ապարանջանների իրականում ավելի գեղեցիկ են, քան ներկայացված են կատալոգում, ահա, տեսնում եք ինչ գեղեցիկ նորաձև, և հիմա կտեսնենք մեր ապարանջանների հավաքածուն թևի վրա, տեսնում եք նրանք 4-ն են, նրանց կարելի է կրել և հատ-հատ, և կարելի է կրել բոլորը միասին, անկեղծ ինձ շատ դուր եկավ այս փոքրիկը, շատ նուրբ է գեղեցիկ, այստեղ նաև ունենք հյուսվածքով, ապարանջան, իսկ այս երկուսը ռեզինայի վրա են, ահա, սա էլ մեր ապարանջանների հավաքածուն։ Դե ինչ, այսօր այսքան են իմ գնումները, եթե դուք դեռ չեք միացել Faber-Lic ընկերությանը, կամ մտածում եք միանալ թե ոչ, իմ խորհուրդն է ձեզ, միացեք Faber-Lic ընկերությանը, առանց որևէ հետագա պարտավորությունների, առանց որևէ գումարներ ներդնելու, միացեք Faber-Lic ընկերությանը, ձեռք բերեք ձեր օնլայն կայքը և տանը նստած կատարեք ձեր օնլայն գնումները, խնայեք և ձեր ժամանակը և ձեր ընտանեկան բյուջեն։ Եթե հետաքրքրումը դիմեք, սիրով կմ Արամասնյան, շնորհակալություն, ձեզ հետ Բարթուհի Հարությունյան, ցտեսություն։